չէ, վեճ, վեճ այնտեղ։ Այն միամիտ որ գյուղիցերի չգիտեմ։ Մերցավան։ Հա, միամիտ մերցավանցի, այո, այո։ Որը մի հատ պատմություն պատմում է։ Դիմել էին, որ պետք է խաղող մթերնի, դե ասենք, թե մենք Արարատի ծարմավրից մթերում ենք, որ առաջ է սամանա մեզ գոտ, ասենք, ձեր ցավը տանեմ, հարկ չկա, բայց գնամ ընդունեմ։ Եկան, կազմակերպեցին, չէ գինի սպայել ես, թե չէ, չէ։ Հանդիպեցի ժողովուրդ հետ, խոսեցինք, ասենք, քանի որ սամանամերձ տարածքը ժողովուրդ ջան, ընդունում են 100 դրամով, ես ասենք, ընդունեմ 140։ Ասենք, ես մի բան եմ ուզում ասեմ քեզ, պարոն Ծառուկյան, մենք միամիտ մերձավար, ինձ միամիտ ես ինչ են ասում, ասի ասա, Հայկ ջան, որ 10 դրամ որ ավելացնես, ասի գուցալը տանեմ, 140 ծառ, չէ ասեց այն 140-ի վրա, որ 10 էլ ավելացնես, ասի գուցալը տանեմ, 140 հասարկվեմ 150, կարևորը ես եմ ասել, Ջորջ ջան, ես գործի մարդ եմ, ես ոչ թե սուր եկել եմ ելույթ ունենալ,